Բարի լույս, այսօր կկատարենք շնչառական վարժություններ միասին։ Ձեռքերը դնում եք ծնկներին, շնչին կրծքավանդակով լավ ձգվում ենք դեպի վեր, գլուխը բարձրացնում վեր, արտա շնչին ճկվում հետ, թողում, որ մեջ կկլորանա։ Շունչ առաջ, արտա շնչ հետ։ Մի քանի անգամ ևս շունչ առաջ, արտա շնչ հետ։ Շունչ առաջ, արտա շնչ հետ։ Շատ լավ, թողեցին։ Ձեռքերը կողպում ենք իրար ու շնչին ձգում ենք դեպի դուրս, արտա շնչին մոտեցնում կրծքավանդակին։ Շունչ, արտա շնչ, շունչ, արտա շունչ, ևս 3 անգամ շունչ, արտա շունչ, շունչ, արտա շունչ։ Հիմա կբարձրացնենք մինչև 45 աստիճան։ Շունչ, արտա շունչ, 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 արտա շունչ, կարևորը արմունկները լինեն ուղիղ, շունչ, արտա շունչ, եւ դեպի վեր շունչ, լավ ձգում ենք դեպի վեր, արտա շունչ կրծքավանդակի մոտ, շունչ, արմունկները ուղիղ, արտա շունչ, եւս 2 անգամ շունչ, արտա շունչ, եւ վերջին անգամ շունչ, մի լավ ձգվեցինք և արտա շունչ, ձեռքերը մոտեցրեցինք կրծքավանդակին և ազատեցինք։ Հիմա կպարկենք մեջքի վրա։ Մի հատ ձեռքերով լավ կձգվենք, ոտքերով լավ կձգվենք առաջ, ձեռքերով հետ։ Հիմա ոտքերը ինչպես պատ են քրում, շունչ, ձեռքերը իջնեն դեպի հատակը, արտա շունչ կբարձրանան ետ։ Եվս 2 անգամ շունչ, մատներով կդիպչեք հատակին, արտա շունչ ետ, շունչ, արտա շունչ, ու շունչ կվերադարձնենք ետ։ Հիմա ոտքը դեպի մեզ քաշված, շունչ կբարձրացնենք վեր, թաթը դեպի մեզ քաշված, արտա շունչ, 5 անգամ մի ոտքը, շունչ, կարող եք դանդաղ ձեր շնչառությամբ կատարել վարժությունը։ Արտա շունչ ներքև, շունչ, արտա շունչ, եւ իհարկե մյուս ոտքը, շունչ, բարձրացրեցինք վերև, արտա շունչ իջեցրեցինք, շունչ, արտա շունչ իջեցրեցինք, շունչ, արտա շունչ, փորձում ենք ծունկը պահել ուղիղ, սա շատ կարևոր է, շունչ, արտա շունչ իջեցրեցինք, ու բարձրացնում ենք մեզ վեր, այսօրվա համար նախատեսված էր այսքանը, կհանդիպենք։